Մեր հաջորդ ելույթը էլի բամ զրույց ստեղծած բիզնեսը ու այս վերջը է ստեղծած ու շատ հետաքրքիր պատմությունով, հա, Տիգրանը, հա, երկու ամն երիտասարդ է սուրա ելույթ ունեցողների, չէ, հա, ու ամենի ավելի գումարային տեսանկյունից ամենափոքր բան ունեցող, փոքր փառոք ունեցող բիզնեսներից է, այսինքն համատարածիչ ներդրումով կարող մտնել, եթե Coffee Life-ը կոֆեի սուրճի, Coffee to Go-ը, որ սուրճը վերցնում դրմես, Coffee to Go-ի կետերից է, քանի կետում եք։ Հիմա 3, վաղուցում այսօրը 4։ Վաղուցում այսօրվանից սկսած 4-ը կետեր ունենալու։ Հա, Տիգրանը Գյումրիից է, գնացել է, Տիգրանը պատճառը ինչով եմ ամնաշատ սիրում, որտեղ Տիգրանը արել է այն որոշ սխալները, ինչ որ, չէ, լավ, այն հիմնական սխալը, ինչ որ հաճախ արում են, այսինքն ֆորմալ բիզնես կրթության հետ են կապում բիզնես ունենալը, բայց իրական բիզնես ունենալը երբեք կապ չունի ֆորմալ բիզնես կրթության հետ, այսինքն ստաբնական փոխանցան MBA-ի ընդունումը եւ այլն, պարզվել է որ այնտեղ այդքան էլ այդպես այդ դիտերիկները այդքան էլ պետք չեն գալիս բիզնեսում, էլի դենց ասեմ, ես ինչի՞ համար, որ այն մարդիկ, ովքեր բիզնես կրթություն չունեն, չմտածեն էլի որ բան, հա, պետքա գնամ ամերիկյան համալսարան MBA-ի սովորեմ, որ բիզնես ամենք դիմանան, Տիգրանի դեպքը իսկականն է, որ այնց որ հակառակ համոզվեք, հիմա Տիգրանն է ծանոթով ովքով սրտով Գյումրեցի ավարտել եմ հայ-ռուսական համալսարանի տիրապետության ֆակուլտետը, այդ բակալավրիա, հետո արդեն բիզնես դպրոցը, այդ MBA-ը, սկորես 12 կուրսն եմ անցել այդ ցենտրի, հետո արդեն հիմնել եմ իմ բիզնեսը, այդ ընթացքում կար իմ բիզնեսը, բայց կարելի ասել, որ հիմնադրման պահը հենց աճելու պահը եղել է սկորես 12-ի ժամանակ, MBA-ը ինքը կրթական ծրագիր է համարվում, պարտադիր պետք է ակրեդիտացիա անցած լինի կրթության գիտության նախարարության կողմից, որի ընթացքում ինչ հետևություններ եմ արել ես, որ MBA-ի ավելի շատ մենեջերների համար է, եթե մարդիկ ուզում են տեսական գիտելիքներ, տեսական առումով MBA-ի ահավոր մեծ հիմք է տալիս, այսինքն ընդհանուր դուք հասկանում եք, թե ինչ է օրինակ մարքեթինգը, հաշվապահական հաշվառումը, ինչպես պետք է կլիենտների հետ շփում ունենաք եւ այլն, հա, բանակցություններ ոնց պետք է ճիշտ կարել, բայց պրակտիկ ձեզ ոչ մեկ չի ասում ինչ որ քայլեր անել, հա, այսինքն այս քայլը եկեք փորձենք ձեր մոտ ստացվի, եթե սենց անեք, օրինակ չգիտեմ, եթե Facebook-ը օրինակ գովազդ միացնեք կամ որոշել եք ինչ որ նա բիզնես սկսել, ձեզ ոչ մեկ չի ասի այդ բիզնեսը ոնց մեր փորձարկել Հայաստանի շուկայում աշխատի, թե չէ, սկորեստին ընթացում է լրիվ 100% պրակտիկա է, մեր հենց սկորեստի ժամանակ մենք խմբագից ունեինք, որ ուզում ենք հիմնավորում սկսել, ինքը որոշել էր միանգամից այդպես մեծ ներդրում անել, սկսել հիմնակրման ծառայություն եւ այլն եւ այլն, բայց իրականից մի շատ այդպես տպավորվել է, էլի ամենակարևորը այդ բիզնես մտածելակերպի ձևավորումն է, մեր Հայաստանում ապրող շատ մարդիկ սենց են, լիքը մարդկա, ով որ հենց մեր հայաբուվ են կան Երևանում, Գյումրիում են գեմերը եւ այլն, իրանք ինչ բիզնես գաղափար տալիս ես, ասում են լավ, դա չի աշխատի, դա չի աշխատի, այն մեկնուներ արեց, չէ, լավ, ուզում եմ ասեմ, պետք չի իրանց հավատալ, հա, եթե դուք լավ եք ուսումնասիրում այն գաղափարը, որ ուզում եք ստեղծել ինչ-որ մի բան, չգիտեմ, կլինի արտադրություն, կլինի Instagram-յան շոփ, կլինի մեծ բիզնես, որ միանգամից ուզում եք, պետք է պարտադիր բիզնեսի կոգիտ ասած կանոններով այդ ամեն ինչը հետազոտել, հա, հասկանալ, ինքները հասկանալ, հա, կլինի արդյոք դա արդի էստեղ, ու ամենակարևոր բանը, մեր մոտ ասես ինչ-որ մի բան կա, մենք ուզում ենք միշտ հեծանիվ լինենք, չգիտեմ, այնպես բան, որ Հայաստանում չկա, ասում ասեմ, ընդհանուր Հայաստանում ձևավորվում է համագործակցությունը, էլի, որ չգիտեմ, մեկը համօրեն արտադրում, մեկը կոֆեի կետեր ունի, իրանք կարան իրար հետ աշխատել, թե չէ, մեկը ինչ-որ ծրագիր ստեղծել, այդ ծրագրով կարա օրինակ մեր բիզնեսին հավելյալ հաճախորդ տա, մեկը ունի SMM կամպանիա, կարող ես մարքեթինգով ապահով եւ այլն, այս ամենը ձեր փոխան, ի սկզբանե ունենք գաղափար, շուկայում շատ կար սուրճի կետերի, ց
ցանց արդեն սուրճի կետեր տարբեր, արդեն տարիների գործ ունեցող եւ այլն, շուտայի առաջատարներ, գաղափարը ի մոտ ծնվել էր դեռ նոր համալսարան ընդունվելու տարիներին, այդ ժամանակ ես ոնց որ որոշեցի, որ պետք է լինի այնպես ինչ-որ մի սուրճի gateway-ը, որը որ մարդկանց այդ ամենը կտա համով սուրճ եւ այլն, բայց չիրակորտեցի, որտեղ հետոից զորակոչեցին բանը, բայց հենց բանակից գալուց լուսորը ստանալուց հետո հասկացա, որ ես կարայի բացեի, բայց օրինակ չգիտեմ, ինժեներս բացեին այդ բիզնեսը, մինչև ես բանակից գայի։ Հենց բանակից եկա, նույնտեղ բացվել էր մեր այսօրվա շուկայի առաջատարը, ու իրանք հիմա շուկայում 15 կետն է։ Այստեղ շատ մարդիկ կան, որ ձեր տված գումարը հաստատ ունեն, էլի, պրոստե լիցիան պետք է բարձրաձայնել, էլի։ Իմ սածս հենց է, իմ մտածելակերպիս մեջ այդ է փոփոխությունները, չեն հիմնված մեր առջև խնդիրեր, որ մենք պետք է դառնանք համաշխարհային ցանց։ Այսինքն, ոնց որ բառն ենք առաջինը դառնանք, որ համաշխարհային կլինեն, մենք երկրորդը դուսավ կդառնանք, որ ունենանք սուրճի կետերի համաշխարհային ցանց, մենք մեր գերնպատակը ու գերկարգուրենտը համարում ենք հետ Starbucks-ին, մեր համար իրանք հասնել անցները, այդ գերնպատակը, մեր մոտ մոտիվացիան է, ամեն օր մենք մեր կինով ամեն օր արտանում ենք ու մեր մոտիվացիան այն է, որ մենք պետք է անցնենք մեր կոնկուրենտներին, մենք պետք է դուրս գանք միջազգային շուկա ու մենք ամեն օր մի քայլ մնացած քարի կտորում ենք, որ մենք հասնենք այդ ամեն ինչին։ Այս ամեն ինչը սկսվեց 2019-ի մայիսի 6-ին, ինքնաբերվեց COVID Live-ը, ամենի շատ MVP էր, էլի, ինչ է MVP-ն, MVP-ն սենց պրոդուկտի պրոտոտիպն է, այսինքն սենց մենք ուժ ինչ որ ուզում ենք ստեղծենք, դրա շատ ուժ ներդրում չպահանջող, շատ քիչ սենց թույլ բան էր։ Ուղղակի ոչ պետք է հասկանանք Երևանում մեր բացվելու թիմ տեսիլությունը, հետագայում արդեն հնարավոր է ֆրանշիզայի տեսքով բացվենք մարզերում, էլի։ Այս պատասխան, եթե հարցեր ունեք կարող եք տալ, ես էլ իմ ինստագրամն եմ, մերսի շատ։ Oh, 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 oh